Ներկա պահին կարծում եմ, որ ճիշտ էր ամեն դեպքում այս դաթարը վերցնելը ու պայքարը վերադասավորելը։ Կարծում եմ, որ սեպտեմբերին ավելի կազմակերպված, ավելի թափով նոր շարժումը կսկսի ու կհասնի իր տրամաբանական ավարտին, որովհետև այլ տարբերակ չկա, այս շարժումը պետք է հաջողի։ Այլ տարբերակ ես չեմ տեսնում, եթե այս շարժումը չհաջողի, ես խիստ կասկածի տակ եմ մեր պետականության գոյությունը ընդհանրապես։ Բնականաբար երիտասարդության ներգրավվածությունը, տենում եք, ակտիվ երիտասարդություն ներգրավված է, ու կարամ վստահաբար ասեմ, որ ՀՊՇ-ից ու դիմադրությունից տարբերվում է շարժումը նրանը, որ սա հիմքային երիտասարդությունն է, նայեք ինչքան երիտասարդություն է հավաքվել, տարբեր կուսակցություններից, տարբեր խմբավորումներից, կազմակերպություններից, քոլեջներից, համալսարաններից, այս երիտասարդությանը չեն կարելու կոտրել, այս երիտասարդությունը պայքարելու ու շարժումը հասնելու հաղթանակ, ես դրանը վստահ եմ։ Բայց կարծես թե ձեզ երիտասարդներին, որպես այդպիսին չեն էլ պատրաստում կոտրել, համենայն դեպս ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը այսօրվա կապակցությամբ ուղերձ է հղել, վստահեցնելով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բաց է երիտասարդներին հուզող տարբեր խնդիրների քննարկումներով, եւ որ 2018-ից հետո երիտասարդների ներուժն էլ ավելի է օգտագործվում։ Դե բնականաբար նման հայտարարություններ հայել կանեն, բայց վստահ եմ իրանք միջոցներ փնտրում են այս երիտասարդությանը կոտրելու համար, ես դրանում ավելի քան վստահ եմ ու նաև գիտեմ, որ գործունք հայելեր են անում, բայց նորից եմ ասում, մենք նորից հավաքվել ենք այստեղ, այսքան ամիսներ անց նորից հավաքվել ենք, նորից պատրաստ ենք պայքարել, հա սեպտեմբերը արդեն 3 շաբաթից կսկսի, վստահ եմ ակտիվ ներգրավվելու ենք նորից պայքարին ու քաղաքական process-ներին։